երկիններ քաղաքական իրավիճակի ինչպես կդիմահատեն հատեկ հատկապես հայ-թուրքական արձանագրությունների Ղարաբաղյան հարցի այդ կտրվածքով։ Կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունները Ղարաբաղյան շրջանակները կարծելով, որ իրենք պիտի դիվանագիտական աննախադեպ հարթություն ապահովեն Հայաստանի համար, իրականում ուղագիորեն հարվածել են Հայաստանի պետական շահի, մեր ազգային անվտանգությանը, մեր իրավունքներին եւ մեր սերունդների իրավունքը, աբակայում իրավունք եւ հայրենիք ունենալու համար։ Այստեղ ոչ թե ռոմանտիկա, անցյալի խնդիրն է, այլ մեր երկրի իրավունքն է եւ ազգային անվտանգության խնդիրները դրված են սեղանի վրա։ Թուրքերը, ինչպես որ հիմա արդեն իշխանական շրջանակները ընդունում են, դրել են եւ դնում են նախապայմաններ, իրենք երբևէ չեն բացի սահմանը, չեն վերացնի այն շրջափակումը, որ իրենք միագոմանիորեն գիրարել են 93 թվականից, իրենք երբեք չեն հաստատի դիվանագիտական հարաբերությունը, քանի դեռ իրենց տեսակետից չեն բավարարվել այդ շատ հայտնի նախապայմանները, թե պատմությունը քննարկող ենթահանձնաժողով դե ֆակտո աբորինի արգա սահմանի ճանաչումը եւ վերահաստատումը որպես դե յուրե սահման եւ նաեւ իհարկե Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորումը թուրքական դարբերակով։ Ես կարծում եմ, որ ներգադրությամբ հայոց իշխանությունը բովանդակային հրաժարականի մեջ է, ինքը հրաժարվել է թե մեր իրավունքներից, թե մեր հայրենիքի նկատմամբ իրավունքի պաշտպանությունից, թե սահմանադրական իր բարդականությունից Հայաստանի տարածքային ամբողջականության նկատմամբ։ Հասա ոչ թե ոչ միայն բահանչի կամ հուզական, ասես քաղաքացիական հայտի խնդրի, սա արդեն ցավալի ողբերգական արարգայական իրականություն է, այնինչ որ որևէ մի իշխանություն, որի եւ բոլոր նախագահների նկատմամբ ես եղել եմ ընդդիմություն, բայց մինչև հիմա ոչ մեկը այս մագարտակի չի հարվածել սեփական շահը, եւ ժամանակն է, որ հայելու մեջ նայեն եւ հասկանան, որ ժամանակակից աշխարհում մեր ներքին վարկը ուղագիորեն կապված է արդակին հարաբերությունների, արդակին խնդիրների իրացման մեր ներուժի հետ եւ հագարակը, եւ այսօր մեր քաղաքականությունը թե արդակին թե ներքին գտնվում է խղճալի վիճակում, դա ինձ չի ուրախացնում, անհրաժեշտ է սակայն, որ բոլորը հիմա թե իշխանական ճամբարում, ընդդիմության մոտ եւ ամենակարևոր Հայաստանի հասարակության մեջ հասկանան, որ մեր զոհասեղանի վրա, Հայաստանի նժարի վրա դրված է մեր պետականության որակի աբական։